համապատակային նպատակային են կատարվում, որովհետեւ եթե, եթե այդ նորմերը 100% ով համապատասխանեն Կրիա դատավարական օրենսգրքով նախատեսված <strong>պրոցեդուրային,</strong> ուղղակի նույնիսկ այս ռոստիկանական մարմինները կամ ազգային անվտանգության եւ այլ իրավապահ համակարգի աշխատողները կներեք ստիպված պետք է լինեն վերջում կայացնել արդարադատ որոշումներ բայց քանի որ առաջադրանքը չի տրված, արդալադատ որոշումներ կայացնելու, առաջադրանքը տրված է, է ամեն կերպով, այսինքն կամայականություններով այդ մարդկանց ներկայացնելու որպես քրիական հանցագործներ, դրա համար կատարվում է այդ օրենքի խախտումները կոպտորեն կոպտորեն ոտնահարվում են օրենքի նորմերը։ Երկրորդ պարագան. ինչու է սա քաղաքական։ Հետապնդողները բոլորը այն անձինք են, ովքեր այդ ժամանակահատվածում այսինքն ես ի նկատում եմ երբ որ նրանք ձերբակալվել են որոշ մասը նախընտրական շրջանում հիշում եք ժորասապեյանը նրա բարեկամները եւ այլն եւ մի մի շարք անձինք ովքեր որ Yerevan-են ոչ կարավարական ճամբարում այնուհետեւ հետընտրական ընթացքում <coughs> նրանց թիվը արդեն սկսեց 100-ից անցնել այս մարտի կ ունեցել են քաղաքական, ունեցել են եւ ունեն, շարունակում են ունենալ քաղաքական հայացքներ, որոնք ընդդիմադիր են այսօրվա կառավարությանը։ Եվ այս անձինք բնական է ընդգրկվելով նախընտրական շրջանում ընտրական պայքարի մեջ, ոչ թե աջպանել են այսօրվա փաստացի իշխանությունը տիրող քաղաքական, կներեք, խմբին, չէ՞ ուզենա քաղաքական անվանել, որովհետեւ քաղաքական չէ։ Եվ նրանք ցանկացել են որպեսի սահմանադրության համաձայն այս իշխանությունները հերանան եւ ժողովրդի ընտրությամբ ձևավորվեն ժողովրդական դեմոկրատական իշխանություններ։ Ինչ է ստացվում, ստացվում է որ այսօրվա իշխանությունների հետապնդումը ի սկզբանե հակասահմանադրական է այն չի համապատասխանում մեր օրենսդրությանը եւ այն ուղղված է անձանց քաղաքական գործիչների դեմ ովքեր որ ընתարկվելով հասարոմնадրությանը ծառայելով հնորցում էին Հայաստանում վերականգնել սոհմանադրական կարգը ընտրությունների ժամանակ սոհմանադրական կարգը եթե խախտառված է կարող է վերականգնվել եթե գործում է ուղակի կարող է շարունակվել դրա միակ ճեւը հետեվialն է որ հասարակության անդամները հայաստանի քաղաքացիները կարողանում են կատարել ընտրություն եւ ստանալ դրա արդյունքը Ա, այսպիսով այդ ժամանակահատվածում այսպիսի բան տեղի չունեցել ը դուք ինքներդ մենք կարելի է ասել բոլորը ականատես է եղանք այն իրողությանը որ Հայաստանի Հանրապետությունում հերթական անգամ իշխանությունները ուզուրբացրեցին այսինքն ա, հայերեն ասած յուրացրեցին իշխանությունը եւ թույլ շտավեցին որը պիսի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները <coughs> կարողանան տեր կանգնել իրենց ընտրությունների Ես չեմ ուզում ա, այս քննարկման ընթացքում անդրադառնալ բոլոր խնդիրներին, բնական է, այսինքն այդ ուզուրբացման, հյուրացման գործընթացին բոլորըս դիտենք, այսինքն բազմիցս անգամ այդ խնդրին ա, անդրադարձել ենք ա, միայն մարտի 1-ի, 2-ի դեպքերը բավարարել որպիսի երևա իշխանությունների նկարագիրը եւ որպիսի ապածույցը հանդիսանա, որ իշխանությունները օգտագործելով բանակը, կիրառելով բռնություններ, սպանություններ ուղակի դուլջ տվեցին, որպիսի հայաստանում վերականգնվի համանդրական կարգը։ Այսօր այս ձևը քաղաքական հետապնդումների, քաղաքական բռնաճնշումների կարելի է ասել այս իշխանափոխության իշխանության յուրացումից հետո իշխանապահպանության հիմնական ձևն է դարձել եւ այսօր իշխանությունները հակառակ նրա, որ նույնիսկ այս ամեն ինչից հետո սկսեցին հայտարարել, որ կատարվելու են բարեփոխումներ, որ բնական է ընդունվելու են միջազգային ազդեցիկ կազմակերպությունների, մանավանդ միջազգային կազմակերպությունների, որին անդամակցում է մեր երկրի պահանջները, այսինքն դեմոկրատական ինստիտուտները Հայաստանում վերականգնվելու են եւ նրանք հայտարարում էին, որ պետական <coughs> մարմինները զբաղված չեն քաղաքական հետապնդման, որ հետապնդվող անձինք ունեն քրեական օրենսդրքի հերթականությամբ մեկը մյուսի հետևից փուչիկի նման տրակում է այսինքն դրանք սուտ հայտարարություններ են եւ չեն համապատասխանում իրականությանը խնդրեմ մարտի 1-ից 2-ից հետո եթե վերցնենք այսօր շատերն ասում են ելակետը ապրիլի 9-ից հետո ընդունելով որ Սերսարքսյանը ընդրված է եւ ընդունելով որ այն առողությունը որը տեղ ունեցավ ապրիլի 9-ին հանդիսանում է նրա պաշտոնավարության սկիզբը այտորվանից այսօր քաղաքական հետապնդումները որպէս ճակերտavor պետական ֆունկցիա գործառույթ մնում է առաջին կարելի է ասել առաջին տեղում ամեն Ամ օր ոստիկանները ուղակի խմբերով այսպես կարելի է ասել օկուպացրել են Երևան կաղաքը, այերերը, եւ Երևան քաղաքը, թե Հայաստանի միուս բնակավայրերը եւ անօրինական ձերփակալություններով, անօրինական կանչերով, այլ տեսակի հետապնդման միջոցներով ուղղակի ցանկանում են հասնել նրան, որ այս իշխանությունը չընդրած, այդ իշխանությունը չընդթունող քաղաքացիները ուղակի համակերպվեն եւ ճանաչեն այս անօրինական իշխանությանը քաղաքացիները ի հակառակ ընդվզում են եւ չվախենալով չընկրկելով նույնիսկ մարտի 1-ի 2-ի դեպքերից հետո կարելի է բացահայտ հայտարարում են որ իրենք չեն ենթունել այս իշխանությանը քաղաքացիների ընդհանրապես վերաբերմունքը իշխանություններին հայաստանում կարելի է այսպես ասեմ կարելի է մեկ օրվա մեջ տեսնել եթե այսպես ասենք եթե այսպես այս իշխանությունները մեկ օր համարձակություն ունենան այսինքն համաձայնվում են մեկ օրով հայաստանում լինի դեմոկրատական կարգեր այսինքն՝ ի նկատի ունեմ <coughs> դիմոցիաներ գործիչները կա, քաղաքացիները կարողանան հանրային հերոստացույցով հանդես գալ, ելույթ ունենալ, կամ այսինքն իշխանությունները այսօր թույլ տան, որpիսի ազատ մարտիկ հավաքույթներով հրաապարաննելով իրենց տեսակետները արտահայտեն եւ մեկ օրվա մեջ դուք կտեսնեք, որ այն հարաբերակցությունը, որը կար ընդդրություններից առաջ, այսօր հաստատ խաթարված է։ որpիսի իմ վերելույթությունների մեջ չստացվի այնպես, որ սա ես ներկայացնում եմ մի այն տեսակետը եւ այսպես ասած, կարելի ասել իմ ցանկալին, որ ես այդպես եմ ուզում տեսնել, ես ուղղակի կարող եմ ասել, որ ես հենվում եմ այսօրվա գոնե թույլատրվող մամուլում տարբեր քաղաքական մեկնաբանների վերլուծության վրա։ Իմիջայլոց նաև քաղաքական մեկնաբանների, որոնք անդիմության, այսպես ասած, կողմնակից չեն, եւ որոնք ոչ ընդդrunները չեն ունեցել, ասենք, Քրիստ ընդգծված անդիմադի հայացքներ եւ ասենք շատ հարցերում ավելի շատ պրոիշանական են եղել, քան ասենք ընդդիմությանն են պաշտպանել։ Նույնիսկ այդ լրագրողները, այդ },-\,-},-\,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,-,- չեն իրականացնում։ Ինչպես կարելի է հասկանալ, մի ամբողջ երկիր, առավոտյան, ասենք, Լուսաբացից մինչև Երեկո գտնվում է Ոստիկանների շրջապատման մեջ։ Ինչպես կարելի է հասկանալ, որ բազմահազար ոստիկաններ, որոնք ոչ դատավոր են, ոչ դատախազ են, ոչ խաղաղական ղորթիչներ են, ոչ էլ ունեն ղործարույթներ, օրենքից դուրս պահանջներ են ներկայացնում եւ փորձում եմ մարդկանց համոզել որ այսինքն ոչ թե համոզել ես ուղղակի այսուր տեխնիկ